Զոգն անջատեց չխրորոց պետք չի Բաները լավ չի, տարը փոսելով շատ իրեղը դրամար հանգիստ կն արագ մի Mamut. Deret sirun tegste. Kamera teg çönür axı. Canım da. Скучно было. Եթերի վրա ծորի գլատի տեղը կովերն անածում էին Ջուրեն դες կալմապտտումը турբինը։ Ոնց է բարձրացել վերել։ Վերևից վերընկալը բերում են առով դեշնում ցած։ Ուրիշ տեղից բարձր բերել։ Ցազն է ասում, բայց մի րոպե մեկ տեղով ենք գնում։ Դե գնացինք overել չկա։ Սիրուն դրա։ Ինքը գլատ գիտեղա, էդի ասիրում։ Չկան չկա։ Չազուտեր կոնգնը ինչ է։ Ցածն է, բայց իմաց չունի, գիտես մի բան է ուզում ասել, ինչ ասում ասում հենց այդ վերևից իծուրը չնկարեցիր, վերևից լավ է, չինք բացես գնա լավ է, գնա գնաց գնենք եղի միջից նկարի գնա
Գերմի չված կնկար։ Չէ։ Սիրուն ես յանը դաշտ։ Կանգնելու տեղ չունի այմա։ Ինչ չկաս դե կան քաշում։ Դու ո՞նց կանգնես քաշի ավտո։ Քաշում ինչ կչոն։ Պետք է նայենք տափարը տեղա։ Մոյակապ։ Եկան երկու կադր նկարի ու գնանք։ Վտանգավոր չի թե։ Արի ավտոյի հետևը կամ ավտոյի դիմացը թրծվավայոնները միացրու։ Շատ էս յանենյան չտանես, ոնց վերև պարսացում միա ճամփի նկարի իջացրու։ Դե վտանգավոր աստ այդ թրակները։ Դու մանդ քաշի ջան։ Տորմուզնոտ քաշի։ Քաշում։ Ինչքան 67%, 67%։ Հենց մի կադր նկարի իջացրու ջանի։ Լավ տեղ չի կյան։ Ինչ գցեցիր։ Դմփսնելով մանակալու։ Դու ես յան կանգնի աստված ջան։ Ես շատ մի բարձրացնի։ Ջանիկարի ավտոյի դիմացը, այ մարդ։ Փոխարինք ավտոյի դիմացը գնաց ավտոյի հետևը։
Դրախտիրս։ Առաջ արի